Մայրաքաղաքի կրթական կյանքում մեծ իրարանցում է ոլորտի աշխարհահռչակ մասնագետներ Վարդան Գրիգորյանն ու Միրհան Աղաբաբյանը Հայաստանում են։ Այս երկու տիտանների անցած ուղու գրեթե ամեն դրվագ իսկական կինո է, երբ հեճուկս ամեն ինչի մարդ գնում է իր երազանքի հետևից ու հավատում մինչև վերջ։ Self-made success story, know-how եւ նման բազում բառեր, որ վերջերս շատ են մեր խոսքում։ Այս երկուսի համար կարելի է կիրառել միայն առաջին հայացքից։ Իրականում Վարդան Գրիգորյանի եւ Միրհան Աղաբաբյանի դեպքում ամեն ինչ շատ ավելի պարզ է ու իսկական, ինչպես եւ լինում է միայն հանճարեղի դեպքում։ Ամերիկյան համասարանի դահլիճում նստելու տեղ չկա, ներկաների մի մասն էլ հատակին է տեղավորվել։ Նրանց, ում պետք է այսօր լսեն, ուսանողների այս քայլով չես զարմացնի, ժամանակին իրենք էլ մեծերի խոսքը լսելու համար դժվարություններ են հաղթահարել։ Երբ գնացի Լիբանան, Լևոն Շանթին հանդիպեցի։ Ինձ հարցրեց. Անգլերեն գիտես, ասացի ոչ, իսկ ֆրանսերեն կամ արաբերեն, պատասխանս կրկին ոչ էր։ Ասաց, բայց այլ ինչու ես եկել։ Երբ գնում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, գրպանումս ընդամենը 100 դոլար էր, որի կեսը նավի ուղեկցողներին թեյավճար էի տվել։ Կրթության ոլորտի աշխարհահռչակ ներկայացուցիչներն են Վարդան Գրիգորյանն ու Միրհան Աղաբաբյանը։ Նրանց կյանքի ու անցած ուղու մասին լսելով ավելի ես արժևորում կրթվելու, գիտությանը հաղորդակցվելու կարևորությունը։ Յուրաքանչյուր ուսուցիչ իմ առջև դրել էր առաջ գնալու ծրագիր։ Համոզված եմ, եթե ուսանողը չի հաջողում ինչ-որ գործում, դա ոչ թե իր, այլ ուսուցչի ձախողումն է։ Որևէ ծրագիր իրականացնելու ճանապարհին ցակած խնդիրներից անկախ պետք է առաջ գնալ։ Երբ Հայաստանում բացում էին Ամերիկյան համալսարանը, դժվարություններ եղան, բայց հաջողեցինք։ Միրհան Աղաբաբյանը նաև հարավային Կալիֆոռնիայի համալսարանի ճարտարագիտության պատվավոր պրոֆեսոր է։ Ժամանակին հրաժարվել է սեփական բիզնեսից և վերադարձել կրթական աշխատանքի, ստանձնելով այդ բուհի ֆակուլտետներից մեկի ղեկավարի պաշտոնը։ Վարդան Գրիգորյանը, որ առաջին դասերը Սիմոն Վրացյանի օգնական եղած ժամանակ է ստացել, հետո երկար տարիներ ղեկավարել է Նյու Յորքի հանրային գրադարանը։ Գրիգորյանի բուրըն գործունեությունը լավագույնս բնութագրել է ամերիկացի բանաստեղծ Քեյվին Թրիլինը։ Գրիգորյանին զոնաց ներբողում անգլերեն նոր բառ է ստեղծել։ Վարդանիզ, վարդանացնել, ասել է թե շենացնել։ Գրիգորյանն ու Աղաբաբյանը կրթական ոլորտը շենացրել են չսահմանափակվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներով։ Թերեզա Կադայեվչյան, Միլենա Պողոսովա, ժամանակակից։